զավարում ես, ես այսօր ուզում եմ կոնկրետ խոսեմ մի մարդու մասին, որին ես հրավիրում եմ ասոլիս, դա Ջիվան Աբրամյանն է, այն երիտասարդն է, որ այսօր ցույցերը կազմակերպում Նիկոլական Դիլ կողմից։ Լորջան, նման մարդիկ ձեզ միշտ խապել են, միշտ խապել են ձեզ քսիրոն ծուրումացան մեջ, և այսօր նման Ջիվան այս երկրի հանցագործը, այսօր ասում է, Ջիվան վարչապետ ինտերնետում դրումաբան է։ Այդ մարդը ինչ որ անում է, նա սորոսական է, նա գրկված է դրսից, որպեսզի նման կապիտություն անի։ Հիմա կոնկրետ ասեմ, ապրիլյան պատերազմին, դե գիտեք, որ նորմալ տղեն, որ գնում է պատերազմ, գնում է կռիվ գնա, երբ է գնում, առաջ օրերից, չէ՞ տղեք, առաջ օրերից, ոսով մենք գնացինք, մենք առաջի պարտիան եկանք հետ, ուրեմն մայիսի 3-ին մենք գնացինք, Արմինե ջան, չերից բանկոմատ, մոբով, որ մնայինք հիմնական պայմանագրային ծառայության, մեզ տարան Ջաբրայիլ Պերվերցիլեսկի բատալիոն գաղապեսների վրա, այդ անտիկվար ծարկ այս արիտակը։ Մեր մոտ եկավ Ջիվան Աբրամյանը և ոչ են օրը, որ նա որ այդ եկավ մեր մոտը։ Մի խոսքով, առաջ օրից այդ մարդը, մենք մեր համար ծառայում ենք, իսկ այդ մարդը մի կիլոմետր ընկում մեր զորքի հետ մոտիվներ անում ցույցեր կազմակերպում։ Ինչ ցույցեր։ Իբր թե ես հերոսի բարեկամն եմ, ես չեմ ուզում ծառայեմ ստեղ, ասես պազորած ծառայելը մեզ տարիք առաջնակից։ Բոլորը ասում են Ջիվան ջան, ասես առաջնակից է նախ։ Նախ դու եկել ես զիվորին օգնելու համար։ Եթե դու ուզում ես կրվող տղա, էլ ախպեր, գայի առաջ օրից։ Դու եկել ես մի ամիս հետո, նման բաներս, անամոթ բաներս անում, պրովոկացիաներս անում, ցույցերս անում։ Մի խոսքով քուրջան, մյուս օրը իր ասած 4-րդ օրը ոչեմ Տիգրան, Փարվանը Տիգրան եկավ, գնդի կորպուս հրամանատարը, կատաղած շատ ուժեղ բարկացած, ասել ունա կարգի տղա է մեր հիմնապետը, մենք գեներալ մայորը, եկավ շատ կատաղած ձևով բոլորից հավաքեց, ջահուր ջան, այդ եք ուզում, Ջիվան բահամահա, մենք մեզ պազոր ասել ծառայելը, լավ խնդիր չկա, գնամ պաշտպանության նախարարության հետ խոսամ, իրիկուն եկավ և հրաբանը բերելա, որ բոլորի տանում ենք եղնիները։ Ուրեմն առավոտը ժամ 6-ին բայբու դրեմոք տվեցին, որ ասի թուրքերը վրա են տվել։ Էլանք շուտ մագազիններ հագցրեցինք, ոտի վրա կայներ ենք, դու մի ասա ինչ, Ջիվան իր բարեկամներին խախել են։ Եվ դրա պատճառով, ժողովուրդ ջան, մեզ բոլորիս, մեր գունդը խայտառակ ձևով իշացրեցին Գորիս, զինաթափ են արել, և մեր զորքը մնաց առանց պատեշկայի, զինվորների զորքի անվտանգությունը վտանգի ենթարկվեց, հասկանում եք։ Հիմա հարց եմ տալի Ջիվանին, եթե դու եկել էր ծառայության գայիր, եթե չէր ուզում չգայիր, եթե ուզում էր գնայիր տուն, ասեր գնայիր, եթե ուզում էր առաջնակից, մեր արդեն տանում էին, ինչի լար փախար, ինչի խայտարակեցիր մեզ բոլորիս, ինչի մեր զինվորների զորքին սարկեցիր, հիմա էր Ջիվանը, գոռում ամ մտեղ, ես քարորյայի մասնակից եմ, դու ազգի դավաճան ես, ես պահանջում եմ քեզնից, որ դու ներողություն խնդրես մեր ազգից, և ընդհանրապես փողը դուրս չգաց, և մի քանի օկի այսօր ասում են քաղաքական գործիչ, նա ոչ քաղաքական գործիչը, այն Մուտելոջիկ ազգի դավաճանը, որ ուղարկված է չգիտեմ թուրքերի կողմից, սորոսների կողմից, որ մեր զորքի գլխին սարքեր, և սարքեց, խնդրում եմ, պահանջում եմ ասուլիս, արի դեմարդեն խոսենք, և ժողովուրդը թող ճանաչի, թե ով է Ջիվան Աբրամյանը, այդ դիշուկ է։